սալի մենք տեսանք, որ սամանդական դատարանը խաղանդա Թոմասյանը եկավ շեն, նա ուղակի ներդում էր, թե ինչ-որ արկածավիճակով։ Հրայր Թոմասյանը անձամբ ինձ ա խնդրել, որ բարձրանա դեպքի վար, ես թույլ չեմ տվել։ Ընտանիքի բարեկամ է անձրանը։ Իհարկե ոչ։ Ընտանիքի բարեկամ է ոստիկանները պահպանել են, իսկ բակում խնդրել ա բարձրանը դեպքի վար, ասել են ոչ։ Իսկ ինչ ինչ է ա